Պարոն Սարգսյան, Պարոն Սարգսյան, ստացվեց հերթական անգամ ձեր այս օրենքը կրկին ձեր թիմակիցների դիմադրությանն արժանացավ, կառավարության ներկայացուցիչների։ Հիմա դուք այնպես է ստացվում, որ թիմի դեմ եք դուրս եկել այս օրենքի հետ կապված, ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ թիմում ձեզ ասել են բերեք ձեր բառերը մեզ բերում վարչապետ եք բերում, ովքեր են ձեզ այդպեսին այդպիսի բան ասել եւ ստացվում է էլի չստացվեց, որտեղ թիմը դեմ է։ Այո, ստացվում է, որ հանձնաժողովը տապալեց օրենքի նախագիծը, ասել, որ հիասթափված եմ կամ ցավում եմ, կնշանակի ոչ մի բան չասել, որովհետև տարիներով արձանագրելով բանակի խնդիրները ես նպատակ եմ ունեցել, պայքարել եմ, որպեսզի մենք վերացնենք այդ խնդիրները ու ստեղծենք մի միջավայր, որտեղ կլինի արդարություն, որտեղ հարուստի երեխաները չեն ազատվի բանակից, քաղաքացիությունից հրաժարվելու կամ կեղծ առողջական թղթեր սարքելու կամ երկիրը լքելու կամ ուսման մեկնելու կամ այլ պատրվակներով եւ ծառայությունը բաժին չի հասնի միայն մեծամասամբ սոցիալապես խոցելի խավերում գտնվող անձանց համար։ Ուզեցել եմ, որպեսզի մենք այս մարդկանց բերենք ծառայության պարտադիր եւ նաեւ նրանցից մեծ գումարներ հավաքագրենք, ինչը կուղենք ամբողջ ժամկետով ծառայող զինծառայողներին։ Ձեր այդ մտահոգությունները չի հասկացել կամ ինչու չընդունեց։ Թիմը նախագծին կողմ է եղել, թիմ նկատի ունեմ վարչապետին եւ կառավարությանը։ Կարող եք նայել 2025 թվականի մայիսի 22-ի կառավարության նիստը, որտեղ պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, փոխվարչապետը նիստ վարող պաշտպանում են օրենքի նախագիծը եւ միաձայն ստանում են նախագիծը դրական եզրակացություն։ Վարչապետը դրանից հետո ինչա տեղի կարճ ասեմ ինչա տեղի ունեցել։ Նախագիծը, որը որ դրական եզրակացությունով եկել է ազգային ժողով, Քոչարյան Անդրանիկը ինձ ասել է, ես գնում եմ Ամերիկա գամ, խոսացել եմ կառավարություն, նախարարի հետ, բոլորի հետ, բոլորը կողմ են։ Շատ լավ նախագիծ է, գնում եմ Ամերիկա գամ, անցկացնենք նախագիծը։ Ասել եմ, պարոն Քոչարյան ջան, եթե դու գնաս Ամերիկա, այս օրենքը 6 ամսով հետաձգվելու է, որովհետև մենք միջև նստաշրջանի ավարտը ժամանակ չունենք, մենք պետք է այսօր նիստ անենք, որ միջև ամառային զորակոչ այս խնդիրները լուծենք, ամեն օր 8 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, եւս մի այդքանն էլ առողջական թղթերով են ազատվում, այսինքն ամեն օր որ հետաձգվի, մենք զորք ենք կորցնելու։ Բացի դրանից, եթե քանի արդեն քննարկումներ սկսել ենք, մարդիկ տեմպը արագացնելու են, այսինքն առողջական թղթեր սարքելու եւ քաղաքացիությունից հրաժարվելու տեմպը աճելու է։ Հիմա մենք պետք է դա անենք։ Ասես չէ, ես գնում եմ Ամերիկա կամ նոր կանեմ, առանցից նիստը չանեք, ասել եմ, խնդրում եմ, մենք առանց քեզ մի հատ նիստ անենք, կգաս երկրորդը իրար հետ կանենք։ Ինքը ասեց, չէ, մի արեք, ես կգամ, պետք է լինի 24 ժամյա ռեժիմով նախագիծը կանցկացնենք, կողմ են բոլորը։ Ինքը գնում է Ամերիկա, դրանից հետո մենք նիստ ենք դնում, նիստը չի կայանում, որովհետև քվորում չի լինում հայտնի պատճառներով, որտեղ նաև ինքն է մասնակցություն ունեցել։ Դրանից հետո որ ինքը չեմ ուզում շատ բացեմ։ Այո։ Դրանից հետո երբ որ վերադառնում է Քոչարյան Անդրանիկը, երբ որ վերադառնում է, սենց անում։ Ասում է՝ «Ի՞նչ նախագիծ է»։ Առաջ անգամ եմ սենց բան դրել, կարա մարդ փոխտակաշ ծառայ։ Ասում եմ՝ «Պարոն Քոչարյան, մենք իրար հետ պայմանավորվել ենք։ Վարչապետի ներկայությամբ ներկայացրել եմ։ Մենակ վարչապետի չէ, երկու փոխվարչապետ է, աշխատակազմի ղեկավար, գլխավոր շտաբի պետ, ԱԱԾ տնօրեն, քննչական կոմիտեի ղեկավար, գլխավոր դատախազ, մի քանի նախարարներ ու փոխնախարարներ, այդքան մարդու ներկայությամբ նախագիծը ներկայացրել եմ դեռևս 24 թվականին։ Այդտեղ նստած ես եղել, դեմ կարտիկ չես արտահայտել։ Մինչ գերատեսչական հանձնաժողովը ձևավորվել վարչապետի որոշումով, դու հանձնաժողովի մշտական անդամ ես, բազմաթիվ նիստեր ենք արել, 6 ամիս քննարկել ենք, մի անգամ չես ասել դեմ ես։ Ամերիկա գնալուց առաջ ասել ես կողմ եմ։ Հիմա հետեսեք ինչ առանց քեզ նիստ են կարել, ասում ես դեմ եմ, ասաց հա դեմ եմ, ես տենց եմ քվեարկելու ու դրա արդյունքում նախագիծը տապալվեց։ Ինչ տեղի ունեցավ նախագծի տապալմամբ։ Քաղաքացիությունից հրաժարվողների թիվը 44%-ով աճեց։ Միջև այդ 2002 տարեկան հրաժարվում թիվը դառավ 3000 մոտավոր, մի քիչ։ Այդ մտահոգությունները կներեք, բանակի ես արատավոր խնդիրները կան, ստացվում է մենք անձնական ամբիցիայի պատճառով
փորձեցինք կարևորագույն Քոչարյանի վրա խոսել են, պարոն Սարգսյան։ Ես հիմա պատմում եմ, թե ինչա տեղի ունեցել, ես թե ինչ են պայմանավորվել, թե ով ում զանգել ասել դեմքը քվեարկեք կամ ինչա կազմակերպվել, ես դա չեմ կարող ասել։ Ես մի բան գիտեմ, որ նախագիծը ըստ իս վարչապետը հավանել էր, եթե հավանած չլիներ միշտ գերատեսչական, ինձ ուղիղ չի ասել, կներեք, սպասեք ավարտեմ, ինձ ուղիղ չի ասել, բայց քանի որ իմ խնդրանքներին միշտ ընդառաջ է գնացել վարչապետը, հանդիպումներ, քննարկումներ կազմակերպել է, աշխատանքային խումբ է ձևավորվել իր որոշումով, ես գտնում եմ, որ ինքը տրամաբանական է համարել եւ նաեւ քանի որ կառավարությունը տվել է դրական եզրակացություն, բնականաբար եթե վարչապետը դեմ լիներ, վարչապետն էլ չէ նշում, որ կառավարությունը ես եմ, չէր կարող վարչապետը դեմ լիներ ու կառավարությունը տար դրական դիրքորոշում։ Վարչապետի Քոչարյանը դեմ է դուրս եկել նաեւ Նիկոլ Փաշինյանին իրենց քվեարկությամբ։ Իմ հասնածից նաեւ կարող եք այդպես եզրահանգել։ Դուք վարչություն եք անդամ վարչության ընտրությունների ժամանակ էլ կուսակցական ընտրությունների ժամանակ, այսինքն թիմը ընդհանուր առմամբ մենակ ձեր նախագիծը չի, շատ հաճախ վերջի շրջանում ձեզ մերժում է ու դժվար թե մենակ տեսեք, ինձ մերժել է շնորհակալ եմ անձնական հրահանգով։ Հիմա մի բան ասեմ, թիմի մերժելը որն է, ես ներկայացնում եմ օրենքի նախագիծ, որը մեր պետության համար է ու ես հիմնավորումներով դա ապացուցում եմ ու նաև դա արձանագրվում է կառավարության որոշմամբ։ Այսինքն, եթե կարան ինչ-որ մարդիկ ինչ չսիրեն, կարա ինչ-որ մարդ իմ հետ խնդիր ունենա անձնական կամ ոչ անձնական կամ ուղղակի սիմպաթիայով ինձ չհավանի, բայց սեփական ամբիցիայով կամ սիմպաթիայով կամ քենախնդրության պատճառով տապալես պետության համար կարևորագույն նախագիծը, ես որ հիմա հնարավորություն ունեմ կարող եմ լացեմել էլի, որովհետև անընդունելի է դա։ Չի կարա տենց բան լինի, որ դու մարդու հետ անձնական խնդիր ունենաս, քո պետության համար կարևորագույն նախագիծը տապալես, դու ասես տեսար Սարգսյանակին տապալեցի, գլուխ գովաս, ասես տապալեցի, չկարացավ անի, բայց չես ասում, որ դու տալիս ես քո բանակի աշկն ես հանում, քո զորակոչը կրիտիկական վատ վիճակում է, քո զորքի թիվը 44,000-ից 14 տարում, իջել է 14,000, ասում եմ եկեք միջից ձեռնարկենք, ասում են բանը, Մեկ խոսում ես Սարգսյան Հայկը բանը, իրա PR-ի համար անում, միշտ եմ իմ PR-ի համար անում, բանակի համար եմ անում, PR-ի համար անելուց լինեի 50 տարի կլինեի ես խմբակցության պատգամավոր, բայց ամենակարևորագույն հարցերը որ բարձրացնում եմ, ինչի համար, հարաբերությունն է չէ փչանում դրա արդյունքում, նախարարների հետ, գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ հարաբերություն է փչանում, բնականաբար, որ մարդու խնդիրների մասին խոսում ես, հարաբերություն է փչանում, 2 տարի խնդրում եմ պաշտպանության նախարարին, ասում եմ բանակում շաբաթը մեկ է զորքը լողանում, հնարավորություն ստեղծենք, թե ամեն օր լողանա, ինչի՞ց է խնդիրը ծագի, 24 թվականի պատգամավորներից մեկը